Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում հայրենական մեծ պատերազմի տավուշցիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս անգամ խոսելու ենք Ենոկ Ադիլի Ծատուրյանի մասին։ Ենոկ Ծատուրյանը ծնվել է նախկին Շամշադինի շրջանի ներկայիս Բերդ համայնքի Բերդ քաղաքում։ 1937 թվականին ավարտել է տեղի միջնակարգ դպրոցը և նույն տարում դարձել Երևանի մանկավարժական ինստիտուտի ռուսական բաժնի ուսանող։ 1939 թվականին ինստիտուտն ավարտելուց հետո նշանակվել է իր շրջանի Պարավաքարի միջնակարգ դպրոցում որպես ռուսաց լեզվի ուսուցիչ։ Վերջին աշխարհամարտի օրերին 1941 թվականին զորակոչվել է գործող բանակ։ Մանկավարժ մարտիկը սկզում ծառայել է Իրանում, ապա տեղափոխվել է Ղրիմ։ Վերջին նամակը ստացվել է 1942 թվականի ապրիլին, երբ այղ մարտեր էին գնում Ղրիմի թերակղզում։ Լեյտենանտ Ծատուրյանը զոհվել է անարգ թշնամու դեմ մղվող մարտերում։ Եթերում հայրենական մեծ պատերազմի տավուշցիներ հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Ես Լուսինե Բրիտյանն եմ Բերդ քաղաքից։ Մինչ նոր հանդիպում։